մեր, հա, Երևան քաղաքի ես ավականը որոշումն է, Երևան քաղաքի ավականը կառնակարգ ընդունելու մասին։ Այստեղ մենք ունենք 27-րդ կետը, 26-ից սկսեմ, հա, որը հենց այդ կապված ասրայդ, որ ավականին եւ նրա լիազորությունները, ուրեմն որոշում է ընդունում հողամասերի նպատակային նշանակության փոփոխության մասին, այս այն ինչ որ մենք հիմա անում ենք, եւ դրա մյուս կետը 27-ը գալիս է, ի լրումն քաղաքաշինական նորմատիվ տեխնիկական փաստաթղթերով սահմանված նորմերի կարող է սահմանել Երևանում գործող նորմերի իրականացման լրացուցիչ պայմաններ։ Շատ հետաքրքիր կետ է։ Հարգելիներ, եկեք սահմանենք։ Սահմանած է, ի՞նչ է սահմանած։ Ինչ է սահմանած, թող հիմա էլի ավելի լրացուցիչ սահմանեն, որ ընդհանրապես կոմիտասում եկեք էլ բարձրակ թոշենք չլինի, կարանք սահմանենք այդպիսի նորմ։ Հավաքային կարա ընդունի այդպիսի նորմ։ Չի կարա ընդունի։ Բայց հիմա եթե չի կարա ընդունի, բայց մեզ ո՞նց եք ասում, մենք ասենք կառուցապատողին, ոչ, չենք տալի քեզ այսքան։ Ինքդ եք գա ասի զոնավորման պլանով, ո՞նց չես տալի։ Հաջան։ Okay, կարգավիճակը չեք փոխի, բայց ես ձեզ վստահեցնում եմ, կարգավիճակը փոխելուն գալիս է 5 տարածք, կարգավիճակ չփոխելուն է գալիս է 100 տարածք։ Okay, այդ 5-ը կարող եք չփոխել, հետո բայց 100-ը մենք ինչ անենք։ Բա մենք ո՞նց աշխատենք։ Ինչ անենք, ասեք, ժողովուրդ։ Մենք ամեն օր ասրայդ առնչվում ենք, ամեն օր գալիս է դիմը գրում է, վերում է, ես իմ հողատարածքն է, ես իմ վկայականն է, շենք եմ ուզում կառուցեմ։ Ես էլ զոնինգն է։ Ես դրա համար ասում եմ, մի բան արեք, ես իմենք ես քաղաքապետը մեր անձնակազմը չի կարող քաղաքաշինական կոմիտեի գործեր անել։ Ձեր կողմից է թող ազդակ գնա, մեր կողմից ազդակ գնում է անդեղ, ժողովուրդ։ Թող ավականու կողմից մեր ազդակ գնա կոմիտե, որ այլևս սենց հնարավոր չի։ Մենք խնդիր ենք տեսնում Երևանի ավականին, բոլոր, եթե պետքա բոլոր ֆրակցիաներով, եթե կմիանան մնացած ֆրակցիաները, չեն միանա, իմ քայլով դիմեք քաղաքաշինության կոմիտեին, ասեք սենց հարցեր ունենք, հրատապ լուծում տվեք այս հարցերին։ Թե չէ մենք ստիպված կլինենք, ինչպես դուք եք ասում, պարոն Կարապետյան, բոլոր այս բաները, որ գալիս են նպատակայինի կամ այդ հա հենց նպատակայինի փոփոխության, դեմ ենք քվեարկելու։ Միջև չփոփոխ, չգիտեմ, օրինակ եմ ասում, հասկանում եք։ Բայց չի կարելի մեզ թողնել այս դաշտում միայնակ, ասել դե ինչ ուզում եք արեք, մենք եկ գանք վեհ-վեհ կասենք, սա չի կարելի։ Ես էլ եմ ասում, չի կարելի։ Այնքան լավ է, չեմ հիշում, Տիկին Մկրտչյան, դուք ասեցիք, թե ով ասեց, որ հենց ես որպեսի բնակիչները չնեղվեն, ես դեմ եմ քվեարկելու, որովհետև չեմ ուզում, որ մասնակցեմ այս ամեն ինչին։ Ընտրությունները ո՞նց է, եթե մի քաղաքական ուժ 51% հավաքում է, այդ 49-ը այդ քաղաքական ուժի դեմ են եղել, չէ՞։ Պատկերացրեք այդ ընտրված քաղաքական ուժը, ասի, դե գիտեք ինչ կա, 49% հիմա ասում է, բաթ է այս ամեն ինչ, եկեք ես ոչ մի բան չանեմ, բա պատասխանատվություն վերցնելը հենց այդ է։ Այնքան հեշտ է միշտ ասել, ես չեմ քվեարկելու, որովհետև մարդիկ դեմ են, ես չեմ ուզում մի բանի մեջ մասնակցեմ, որտեղ 10 հոգի դեմ է, 100 հոգի դեմ է, 1000 հոգի դեմ է։ Մի եկեք, մի մասնակցեք ոչ ընտրություններին, ոչ ձեր վրա պատասխանատվություն վեկավեք քաղաքական որոշումներ ընդունելու, այդ ամենահեշտն է։ Մի վերցրեք, ոչ էլ ստիպված կլինեք մասնակցելու կամ չմասնակցելու։ Նորից եմ ասում, շատ հաճախ տարբեր սիտուացիաներ, ճիշտ է, մենք բավականին մեծ տոկոս ենք հավաքել, բայց 51%-ն էլ հերիք չէ մեզ։ Հիմա չգիտեմ, 20 տարի անց մի քաղաքական ուժ 51% հավաքի, գա այն 49 դեմ են եղել այս մարդկանց, ասեն, գիտեք ինչ կա, այսքան մարդ դեմ է, եկեք մենք ոչ մի բան չենք կարող որոշում ընդունել, սաղ դեմ են մեզ։ Այդպես չի լինի, հարգելիներ, գիտեք ինչ կա, ամեն օր ռեժիմով այստեղ որոշումներ ենք ընդունում և տարբերակ չունենք, ասենք թողեք մենք մի 3 ամիս ստոպ տանք, տեսնենք ինչ ենք անում։ Պարոն Կարապետյանը շատ լավ գիտի մեր քաղաքաշինության կոմիտեի ժամանակ։ Դրա համար լծակներից մեկն էլ հետա։ Գոնե ես տանում եմ բաներ կա ինձ մեր բանը, այդ խորհուրդը, կներեք ասի կոմիտե։ Մեր քաղաքաշինական խորհուրդն եմ տանում, որտեղ մասնագետներ են նստած։ Մեկին ասում են, չէ, հիշում եք,
քանի վատ բան կա, նախագիծ կա, ասեցին չէ, լավերին ասեցին հա, նույն ֆիզիկայի ինստիտուտին ասեցին հա, ձայների մեծամասնությամբ, չէ՞։ Եթե ձեր ձենն էլ դեմերին գումարենք, մեկը մեծը, ինչքան է, 12-ը կդառնար 3-ի դեմ թե 4-ի դեմ, չէ՞։ Այսինքն այդ մարդիկ գտնում են, որ լավ է դա։ Հիմա հասկանում եք, պետք է հասկանանք ոնց ենք աշխատում։ Օրենքով այդպես է, նորմերով այդպես է, այնտեղ ոչ մի նորմի խախտում չկա, օրենքի խախտում չկա, ամեն նորմալ է։ Այդ թաղամասի ժողովուրդը դեմ են։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ լավ կազմակերպենք, եկեք թողեք ինձ այս գործերը, ես գնամ կազմակերպել, յուրաքանչյուր թաղամասում, որտեղ ուզում ենք շինարարություն անենք, այնպես կազմակերպել, որ սաղ թաղամասը դեմ լինի։ Լավ կազմակերպչից է այդ գալի։ Սաղ թաղամասը դեմ կլինի։ Միշտ։ Ես դրան եմ համաձայն, ալտերնատիվը որն է։ Եկեք հայտարարենք, որ կառուցապատում Երևան քաղաքում այսօրվա չի լինելու։ Լինելու է միայն գնանք դիմենք կառավարություն, մեծացնենք սահմանները Երևան քաղաքի, ով ասենք այս արտաքին օղակում է միայն կառուցապատում սայնց հետո լինելու, վերջ։ Ստե հիմա դադարեցնում ենք, որտեղ խիտա, տրանսպորտը, օդը, բնությունը, ամեն ինչին համաձայն եմ, ես չմտածեք, որ ինչ-որ տենց հեգնանքով կամ ինչ-որ չգիտեմ, այլ սենց բան, չէ, համաձայն եմ, կարանք անենք, անենք, այո, գեր հագեցածա, գեր խիտա, ամեն ինչը գերա, անենք, նախաձեռնեք, ինչպես դուք եք ասում, բարձրագույն մարմիննա, ավականին, է արեք, ժողովուրդ ջան, ես անկեղծ եմ, շատ պաղազնիվ ձևով ասում եմ, նախաձեռնեք, անենք, ես մենակ կողք կլինեմ, որովհետև այո, շատ շատ արդեն վաղուց անցել է ժամանակը, որ Երևանը պետք է լայնվի, շատ ավելի լավ կլինի, որ ինքան լայնվի, ավելի ցածրահար կլինի շինարարությունը, եթե մտածում եք, որ մեր ճարտարապետները այդպես չեն մտածում, չարաչար սխալվում եք, ամեն անգամ նույն կռիվը, ավելի լոկալ իմ աշխատասենյակում է, որ մեկը դիմել է այսքան, ես ասում եմ շատ է, պարոն Մեշյանը ասում է շատ է, սկսում ենք իջ հասնել, այնուհետև դրանից հետո հետ ենք տալի իրանց, ասում ենք չէ, էսի շատ է, քիչ պետք է լինի, հետո տարբեր տեղից էլ կառավարություն, էլ պատգամավոր, էլ չգիտեմ ոչ, բան եք անում, ներդրումների խոչընդոտում եք, սենց չի լինի, ախր սենց բավոնց կլինի, մենք սաղորը ներդրում, դուք էլ խոչընդոտում եք, հետ է գնում պրոցեսը, հետո նորից են կողմ, հետո նորից ես կողմ, կլինի ձեր հեռախոսի համարները տակ, թող ձեզ զանգեն։ Ես ուզում եմ, որ մեր քաղաքացիների մոտ տպավորություն չլինի, որ Երևանի քաղաքապետարանում ճարտարապետական բլոկը ուշքները գնում է բարձրահարկ շենքերի համար։ Բացարձակ այդպիսի բան չկա։ Առավել ևս, ինչ որ դուք նշեցիք, պարոն Կարապետյան, այո, ճիշտ եք ասում, ինքը հարմար չի ապրելու համար, խնդիրներ կան այդ շենքերի հետ, հրդեհների հետ խնդիրներ կան, մենք ճիշտ եկեք խոսենք, այն այսօր տեխնիկա չունի, չգիտեմ, 30-40 հարկանոց շենքերը սպասարկելու հրդեհի ժամանակ, հիմա նոր կարգավորում ենք մտցնում իմիջալոց, որ 75 մետրից ավել չէ, եթե չէ, 75 մետրը դրեցինք, հա, 75 մետր բարձրություն, հա, ունեցող շենքից ավել շենքերը պարտավոր են իրենց կտուրներում ունենալ նաև ուղաթիռի համար տեղ, որպեսզի ուղաթիռը կարողանա նստի և էվակուացիա ենթարկի մեր բնակիչներին, եթե աստված ոչ անի հրդեհ լինի։ Չոր փորձում ենք եղած սիտուացիայից դուրս գալու ճանապարհներ, բայց այդպես էլ կտրելով չի լինում, որովհետև դրա լծակներ չունենք, ծեր ցավոտ են, որ վաղ մարդիկ մտնում են դատարան, ասում են ինչ իրավունքով է սա անում, պետք է ընդհանուր նայել, և ես դեմ չեմ, եկեք նախաձեռնենք, մենք մեր կողմից ինչ հնարավոր անում ենք եղած սահմաններում և այլն, դուք օրենսդիր մարմինն եք մեր քաղաքի, օրենսդրական դաշտով եկեք անենք, հանդես եկեք մի ճակատով քաղաքաշինական կոմիտեին ու կառավարությանը, ասեք սենց չի լինելու, մենք սենց այլևս չենք աշխատելու, չենք ընդունելու, ես հողամասերը գալու է նպատակայինը, չենք ընդունելու, բոլորը նեգատիվ է լինելու, վերջ, միջև չանեք ստոպ է լինելու, մի ձև, շնորհակալ եմ, ես ինչի համար եմ այսքան մի քիչ էմոցիոնալ ելույթս, որովհետև
ամենօրվա խնդիր է եւ երկու կողմն է ճիշտ են եւ այս կողմը որ կանաչը տարածքը հանգստությունը հա շարժը ճիշտ լինի մյուս կողմներ ներդրումները զարգացումը տնտեսությունը աշխատատեղերը եւ այդ երկուսի ուղիղ մեջտեղը մենք ենք բայց դուք եք մեջտեղը էլի կողմը մի բռնեք այնքան հեշտ է այս կողմը բռնել կողմ չեմ ուզում որ բռնեք ցավները տանեմ դուք եք մեջտեղը ուղիղ բայց դուք այդտեղ ես կողմ եմ տեսնում կողմ եք բռնել ասում եք այս շթողենք ոչ այն կողմը բռնեք ոչ այս կողմը եկեք մեջտեղը միասին տեսնենք ոնց ենք անում կողմ բռնելը ամենահեշտն է նա ասում է շինարարությունը պետք է անել որովհետև տնտեսություն ես էլ ասում եմ չէ պետք է անել բնությունը համերաշխությունը բանը չգիտեմ միսիոներները եւ այլն մի խոսքով